Եվ մեր քաղաքականի մի համար եւ կարծում եմ շահային քաղաքացու համար ական հետապատմության նկատմամբ քաղաքական հետապատմության տեղի ունենում, որովհետեւ ըստ երևույթի ներքաղաքական շոուն ապահովելու համար պետք է արմատական ընդդիմությունից ամենակարևոր ներկայացուցիչներից մեկին այսպիսի շոուի միջոցով փորձել կանոնավորել կամ շոշիցում մեղադրանք առաջադրել ու ժողովրդի շեղել, ըստ երևույթին այդ ներքաղաքական շոուն է պատճառը, որովհետև եթե դիտարկենք արտաքին վեկտորը, ադրբեջանցիները ավելի են սահմանային լարվածությունը մեծացնում ու այն տեղեկատվական տերորը, որը որ հիմա տեղի ունենում մեր մեդիայում, նույն ադրբեջանցիների կողմից իբր մարտերն ընդհանրում եւ այլն նախապատրաստվում է խոշոր ինչ-որ ագրեսիա։ Ըստ երևույթին Արմեն Աշոտյանը, ինչպես նոր նշեցի, զրպակալել են, որպեսզի ամեն ինչը կարողանան շեղել ինչպես միշտ։ Իսկ կալանքի կգնա։ Իմ կարծիքով այո, որովհետև այս շոուն պետք է Նիկոլ Փաշինյանին մինչև վերջ ամենու համար, ըստ երևույթին Արմեն Աշոտյանին 2 ամսով կպլանավորեն, հետագայում արդեն ամեն ինչ ավելի ակնհայտ կլինի, որտեղ մենք վստահենք, ինչպես մեր քաղաքական թիմում, այնպես էլ ովքեր որ Արմեն Աշոտյանին ճանաչում են, շինչ մեղադրանք է, որի վերջը բաների լինելու է հերթական փոխի դրակոս մոցի։